Այդ լուսանկարները 3 հունիսի 17-ի տեղատարա պանձրևից հետո են արվել։ Ալավերդու Թումանյան փողոցում երկաթուղային կամրջի տակ ջրի մեջ մնացած մեքենաներին ու մարդկանց օգնության են եկել փրկարարներն ու պարզապես քաղաքացիներ։ Իսկ այս առավոտյան արդեն իրավիճակն այսպիսին է, ջրով լցված տարածքը երկու կողմից փակվել է։ Տեսարանը դա կարծես դարձել է մեզ համար մշտական մի երևույթ, եթե մի փոքր անձրևները վարարեն, արդեն ճահիճը անխուսափելի է։ Ճիշտ ասած, իմ ամենօրյա ճանապարհը վերևի հատվածով, այն ավելի շատ չի նեղում, բայց կոնկրետ նաև այսօր փաստ ունենք մեր հաճախորդների հետ կապված, որ չեն կարողանում ասեն, հաստեն մեզ իրենց գործարքը անելու համար, պտտվում են վերևի հատվածով մոտենում, չգիտեմ ոնց կարելի է լուծում տալ, թեկուզ միահամուռ ուժերով քաղաքացիների հետ համախմբվելով, բայց որ անհրատապ պետք է լուծում տալ դրան, ինձ թվում է օր առաջ պետք է զբաղվենք սրանով բոլորս։ Ամենանձրևի վաղ չենք ցալում։ Իրավիճակից անտեղյակ վարորդները քաղաքի զորավար Անդրանիկ փողոց գնալու կամ հակառակ ուղությամբ երթևեկելու համար հասնում են նշված հատված ու փոխում ճանապարհը։ Ու եթե նախկինում նման իրավիճակում այստեղ ջրահեռացման նպատակով գոնե կոմունալ ծառայության աշխատողներն էին փորձում բացել խցանումը, ապա այս անգամ նրանք էլ չկային նշված տարածքում։ Ալավերդու համայնքապետարն ու մեզ տեղեկացրին, որ այս խնդիրը լուծելու ելքեր են փորձում գտնել։ Ժամանակ առ ժամանակ խցանվում է այդ խողովակը, չի ասում ջուրը քաշի, սոր ենք նայել, այդ խողովակը գործում է, բայց փոքր շիտով ջուրը դուրսում ենք, դա ուժը չի պատում քաշի։ Խեչմյանը որոշեց, որ ջերմուղից այն փչող սարկիցը կանչի, նույնիսկ փորձարկումներ անել, եթե կբացվի, կբացվի, եթե չէ, ինձ թվում է պետք է պոմպ տեղադրեն, ջահերացման պոմպ են ասում, որ անձրևների ժամանակ դեր հավաքումա, նասոսով ջուրը հեռացնեն։ Ժամանակավոր դա լուծում է, բայց այդ լուծումն է դրամաբանական։ Երեկվա հորդառատ անձրևի հետևանքները տեսանելի են քաղաքի այլ հատվածներում նույնպես։ Զորավար Անդրանիկ փողոցում սելավի հետևանքով մեծ քանակությամբ հող է կուտակվել։ Քաղաքի որոշ հատվածներում հենապատերից քարեր են պոկվել, որոնց վերականգնման ուղղությամբ կոմունալ ծառայությունը սկսել է աշխատանքներ տանել։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր։